Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի եղերն են Մազաբուրց հայերը, Միհրան Դաբաղ։ 30 տարի առաջ այսօր սկսավ գործողությունը։ Արցախի արդակին գործոս նախարարությունը հայտարարություն տարածել է։ Մշոթաշտը գարմիրով ներկացկագաչները դեսողական խնջույքը ստեղծել են։ Դե Էկոնոմիստը զարհուրելի համարազերազմական ավարի բուրագը Բաքուի մեջ։ Դարաձաշրջանային հարաբերությունները վերականգնելու Թուրքիայի չանկերը համընդհանուր անվստահության հանդիպեր են։ Արցախի մեջ ավելի քան 30 հեկտար տարածքով նոր անդարներ կհիմնվին։ Միհրան Դաբաղը ձնաձի Արևմտյան Հայաստանի Դիքրանագերդ քաղաքին մեջ 1944 թվականին, Գերմանիայի Բոխում քաղաքին մեջ գտնվող Ռուրի համալսարանի պատմության ֆակուլտետի պրոֆեսոր և դարակիրներու ցեղասպանության ուսումնասիրություններու ինստիտուտի տնօրեն։ Պրոֆեսոր դոկտոր Դաբաղը գրած է բազմաթիվ գիրքեր բռնության, ցեղասպանության և քաղաքադիրության վերաբերյալ։ Կներկայացնենք որոշ հատվածներ պրոֆեսոր Դաբաղի հետ կատարված հարցազրույցեն։ Դիքրանագերդի իրականության շատ դժվար վայր էր մեզ հայության համար։ Հայերն ու ասորիները վախով փողոց դուրս կուքային։ Ես եւ հայրս Դանը եւ Թուրսը դարբեր անուններ կգրեինք։ Իմ անունը Թուրսը Օրհան էր, Դանը Միհրան։ Հայրս Թուրսը Քեմալ էր, Դանը Քարնիկ։ Միհրան Դաբաղը երբեք չէր պատմած իր սեփական վկայությունը, իր ընտանիքի ցեղասպանության պատմությունը։ Անոր հայրը վերապրելով ցեղասպանությունը մնացած էր իր ընտանիքի միակ ողջ անդամը, իսկ Միհրան Դաբաղը գշարունակի ապրիլ որպես այս պատմության քրեթե վերջին գրողը։ Նույն ամբողջությամբ հասանելի է մեր գայքով։ 1991 թվականի ապրիլի 30-ին Քանցագի մեջ տեղակայված խորհրդային 4-րդ բանակի 2-րդ դիվիզիան Թանգերու Հրեդանի և ռազմական ավիացիայի աջակցությամբ շրջապակման մեջ կարնե ադրբեջանական ԽՍՀ Խանլարի շրջանի Քեդաշեն և Մարդունաշեն քյուղերը։ Օղակորձողության կմասնակցեին նաև ռուս կամավորականները։ Այս գործողությանը ժամեր անց կհետևի Ադրբեջանի ներքին գործերու նախարարության զորքերու հատուկ նշանակության ջոկատներու և ազերի կամավորներու մուտքը նշված քյուղերու տարածք։ Անձնակրային ռեժիմի ստուգման բադրվագով հայապնակ քյուղերու բնակիչներուն ազերիները բռնի գերբով ուղղաթիրներով արդաքսում Ստեփանագերդ կամ Քանցակ, ապա Հայաստան։ Քեդաշենի ենթաշրջանի ինքնապաշտպանության ղեկավար Թաթուլ Գրբեյանը, Արթուր Գարաբեդյանը, Արաբո ջոկատի հրամանատարությունը, ապրիլի 19-ին նստանցած Սիմոն Աչիկոզյանը, Հրաստանի ջոկատի հրամանատար Հրաշտան Ելյանը զոհվել են անհավասար գրիվին։ Գործողությունները գտևեն մեկ շաբաթ, դասնյակի ավելի խաղաղ բնակիչներ քնթակահարվել են։ Շուրջ 100 տղամարդկանց օմոնականները քերի վերցուցած են Քանցակ։ Ականատեսներու վկայությամբ գործողության արդեն իսկ առաջին օրեն շրջակա ադրբեջանական քյուղերու հազարավոր բնակիչներ խուժեր են Քեդաշեն ու Մարդունաշեն, թալանելով հայերու ունեցվածքը։ Մինչև այսօր Քեդաշենի և Մարդունաշենի մեջ կազմակերպված վայրակություններն ու հանցագործությունները չեն արժանացած համապատասխան քննադատականի։ Արցախի Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը հայտարարություն տարածել է գործողության 30-րդ տարելիցի կապակցությամբ։ Արմեն Պրեսը ներկայացուցած է Արցախի Հանրապետության արտաքին գործերու նախարարության հայտարարությունը։ 30 տարի առաջ 1991 թվականի ապրիլի 30-ին Ադրբեջանի իշխանությունները նախաձեռնեցին գոլցո օղակորձողությունը, որը իրավամբ կարելի է համարել իրենց պատմական հողերեն ժողովուրդներու տեղահանման ամենաարյունահեղ և անմարդկային գործողություններեն մեկը։ Գործողության ընթացքին որոշ ժամանակ առաջին անգամ քաղաքացիական բնակչության թեմ գիրարվեցան Թանգեր, ռազմական ուղղաթիրներ և Հրեդանի, բարբվեցան և ավիրվեցան Հյուսիսային Արցախի, ինչպես նաև Շահումյանի, Հաթրութի և Շուշիի շրջանակներու հարյուրավոր հայկական քյուղեր։ Դասնյակ հազարավոր մարդիկ տեղահանվեցան, հարյուրավորները սպանվեցան և քերևարվեցան։ Շադերու ջագադակիրը առ այսօր անհայտ է։ Գործողությունը դարձավ Ադրբեջանի ցեղասպան քաղաքականության հերթական դրսևորումը և 1988-1991 թվականներուն Սումկայիթի, Բաքուի, Քանցագի և Ադրբեջանի այլ հայաբնակ քաղաքներու և շրջաններու մեջ, ինչպես նաև ԼՂ, ԻՄԻ և Հյուսիսային Արցախի բնակավայրերուն մեջ իրականացված հայկական չարտերու ու էթնիկ զդումներու շղթայի շարունակությունը։ Գործողության 2016 թվականի ապրիլյան պատերազմի և Թուրքիայի ու դարբեր ահապեկչական խմբավորումներեն վարձկաններու աջակցությամբ Ադրբեջանի գոմ 2020 թվականի Արցախի թեմ ցանցազերծված 44-օրյա պատերազմի ընթացքին Ադրբեջանի զինված ուժերու գոմը իրականացված ռազմական հանցագործությունները և միջազգային մարդասիրական իրավունքի նորմերու կոպտակույն խախտումները կվկայեն, որ մարդկության թեմ ուղղված հանցագործությունները անդարբերության մատնելն ու անբադիշ ցկելը կհանգեցնե անոնց կրկնությանը։ Արևմտյան Հայաստանի մշոթաշտին աջող բնական գագաչները, որոնք կհամարվին մուշի էնդեմիկ բույսերու տեսակներ են, ցույնարար լեռներու տեսարանին ստեղծել են բացի քիշեցնող պատկեր։ Այս տարի ժամանակ են շուտ բացված գագաչները մշոթաշտը ներկած են գարմիրով։ 2015-ին մուշ 1071 անունով գրանցված գագաչը իր եզակի քեղեցկությամբ կպատճառեք քաղաքիդական մեծ հաջույք։
Գագաչները, որոնց կյանքի դևողությունը 15-20 օր է, մշտապես քաղաքացիներու ուշադրության կետրոնին մեջ են։ Անհրաժեշտ է այնպիսի քայլեր կատարել, որ մշոգագաչը ինչ-որ չափով նպաստի մուշի դնդեսության զարգացմանը։ Մուշի խորհրդանիշը գագաչն է։ Գագաչներու էնդեմիկ տեսակներ կան ամենտեղ, բայց մշոգագաչը իրեն հատուկ եզակի առանձնահատկությունը ունի։ Եթե ավելի լուրջ, ապա այն կգրավե ինչպես տեղացի, այնպես օտար երկրի զբոսաշրջիկներուն։ Այս խոսքերով Բրիտանական The Economist բարբերականի խմբագրական անդրադարձերը երկու երկրներու միջև հարաբերություններուն, փաստելով, որ Թուրքիան և Հայաստանը հաշտեցման նշաններ ցույց չեն տար։ Բարբերականը հիշեցուցած է, որ ավելի քան մեկ տարի առաջ Օսմանյան գայսրության մեջ ցեղասպանություն իրականացավ հայերու թեմ, իսկ մի քանի ամիս առաջ Թուրքիան, որը Օսմանյան գայսրության իրավահաջորդն է, օգնեց Ադրբեջանին հաղթելու հայերու թեմ ցանցազերծված պատերազմին։ Ադրբեջանի մեջ հաղթանակի զորահանդեսի ժամանակ Էրդողանը Քովասանկի խոսքերը սավ Էնվեր Փաշայի հասցեին, որը ցեղասպանության ճարտարապետներն մեկն է, իսկ Ալիևը վերջերս բացավ զարհուրելի ռազմական ավարի դեմադիկ պուրակը, որտեղ ցուցադրված են վիրավոր հայ զինվորներու մանիքանները ձուրքի տերով ու քրոդեսկային թեմքերով, ինչպես նաև պատերազմի ժամանակ սպանված հայերու սաղավարտները, թե ինչպես է նման ցուցադրությունը համատրում Ադրբեջանի խաղաղության առաջարկներու հետ, կարելի է միայն գրահել։ Տարածաշրջանային հարաբերությունները վերականգնելու Թուրքիայի չանկերը համընդհանուր անվստահության հանդիպած են, գրած է Gulf News-ը։ Վերջին ամիսներուն թուրք բաստոնյաները փորձեր են նվազեցնել լարվածությունը շարք մի երկրներուն, այդ թվին Եգիպտոսի, Իսրայելի և Սաուդյան Արաբիայի հետ։ Թուրքական հիացմունքով հարցակումը նպատակունի ավիրել տարածաշրջանային նախաձեռնությունները մերձավոր արևելքի և միջերկրական ձովի արևելքին մեջ Անկարայի ավելի ու ավելի ագրեսիվ թիրքորոշման թեմ։ Փետրվարին Հունաստանը, Կիպրոսը, Եգիպտոսը, Բահրեինը, Սաուդյան Արաբիան և Արաբական Միացյալ Էմիրությունները անցկացուցել են Ֆիլիա միջերկրաձովյան երկիրներու ֆորումի առաջին հանդիպումը, որուն Թուրքիային չէին հրավիրած։ Թուրքիան դարացայնություններու մեջ է Եվրամիության անդամ Հունաստանի և Կիպրոսի հետ ձովային սահմաններու և արևելյան միջերկրական ձովի ավազանի մեջ ածխաճրածիններու նոր հայտնաբերած բաշարներու հասանելիության հարցով։ Միևնույն ժամանակ Թուրքիայի ռազմական միջամտությունը Լիբիայի հագամարտությանը և ողջ տարածաշրջանին մուսլման եղբայրներուն աջակցել է զայրացուցած են Եգիպտոսին, Սաուդյան Արաբիային և Արաբական Միացյալ Էմիրություններուն։ Արցախի մեջ նախատեսված է անդարային ծառատեսակներու դնգարանի և 30-35 հեկտար տարածքով նորանդարներու հիմնումը։ Այս մասին Արմեն Պրեսի հետ զրույցի ժամանակ հայտնեց Հայաստանի Հանրապետության շրջակամիջավայրի նախարարի պաշտոնակատար Ռոման Օսպետրոսյանը, որը օրերս աշխատանքային այցելությամբ Արցախ էր։ Անոր խոսքով հանդիպումներու արդյունքին մասնավորապես Արցախի և Հայաստանի գործընկերկարություններու միջև ձեռք բերված պայմանավորվածության համաձայն հայանդարի ղեկավարությունը արդեն ծերնամուխ եղած է դնգարանի հիմնմանը։ Այստեղ նաև կունենանք 500 քառակուսի մետր տարածքով չերմոցային դնդեսություն, փակ արմատական համակարգով դնգիներ ունենալու համար։ Անոնց կպչունակությունը բարձր է մոտ 80-90%, նշեց Պետրոսյանը։ Բացի այդ, Արցախանդարի հետ պայմանավորվածություն արձանագրվել է 10 միլիոն ձար նախաձեռնության շրջանագին 100 000 անդարային ծառատեսակներու դնգիներու նվիրապերման վերաբերյալ, որպեսի Արցախի մեջ հավելյալ 30-35 հեկտար նոր անդարադարձքներ հիմնվին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին սեզի կներկայացնենք Թաթուլ Գրբեյանին նվիրված երգ «Գամասար երգի բարի համույթ»։ Բացվեց արշալուս անհուս սը Ketashenan kav haydu kiparko Դեսալովագի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։